Ելենա Արշակյանի «Հարսնաձորի լեգենդը» սերիալի նկարահանումները շարունակվում են։ Հեռուստադիտողները դիտում ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Նարեի ուժեղ կերպարն ինձ շատ է դուր գալիս, ոչ թե վախկոտ ու նվնվան։ Սաքոն վախենում է Արմոյից, ոչ թե Նարեի մասին է մտածում։ Անիկը ոնց որ տան մաքրուհին լինի, ամբողջ օրը մենակ եփել թափելով ու հավաքարարություն անելով ա զբաղված։ Արմոն նենց բան գիտի, որ հաստատ պիտի ամուսնացնի հերը, որ չասի սպանության մասին, դրա համար պետք է ճիշտ ապրել, որ ոչ մեկ չկարողանա շանտաժ անի ու ստիպված բաներ անեն մարդիկ, գրում են հեռուստադիտողները։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները, եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար։ Հեռուստադիտողները կարծում են նաև, որ Սաքոյին այլ ելք չի մնում, քան Նարեին ամուսնացնել Արմոյի հետ, որպեսզի Արմոն լռի, բայց արդյոք դա կօգնի, որպեսզի Արմոն իր ձեռքի խաղաքարտերը չօգտագործի Սաքոյին ու նրա ընտանիքին պատժելու համար։